Հանրապետության հետ կապված գործընթացներն իշխանության, դուք օրինակ ընտրությամբ ինչ ընտրություն արեցիք կամ հանուն ինչի քվեարկեցիք։ Տեսեք, ընտրություն վերջապես հանուն վաղվա ապագայի եւ մեր քաղաքի շենացումի, միայն այսքանը, եւ ավելացնելով կարող եմ ասել, բոլորին հաջողություն եմ մաղթում, թող օրհնվեն բոլորն էլ եւ մեր Էջմիածին կամ Վաղարշապատ քաղաքի համար բարի գործեր կատարեն։ Թող բոլոր թեկնածուներն օրհնվեն։ Իսկ մտահոգություն չկա՞ ամեն դեպքում եկեղեցու դեմ իրականացվող այս ամեն ինչի հետ կապված։ Մենք գիտենք, որ եկեղեցին աստվածահիմն կառույց է, վերջապես մենք Աստուծո դերն էլ չպիտի մոռանանք։ Եկեղեցին Աստված է հիմնել առաջին հերթին եւ մարդիկ միջոց են, եւ հետեւապես ամեն ինչ կհարթվի հենց Աստուծո օրհնությամբ։